Yes, Your Lordship. Հակապետական, ոչ լիգիտիմ, մենք չենք մասնակցի, ազգադավ, հա, մեղա, այդ դրոշակները, որ դրել եք, գիտեք այդ երանք, այդ որ սենց սպիտակ բանը արած, ինչ անշանակում, ես ձեր չեմ զրուցում, ինչ անշանակում, գիտեք ընդհանրապես այդ, այդ են մասնա, որը ձեր գործընկերները քվյարկել են, որ Ադրբեջանը, այդ կտորը, մեծ մասը Հայաստանն է, իսկ Եմբուջուրը միացող Արցախն է, ուստեղ նստած ձեր գործընկերները ավելի հստակ. Միքայել Մանուկյան, Արմեն Ռուստամյան, Աղվան Վարդանյան, Կարեն Շահմուրադյան, Ամեն Բաբյանը բացակայել։ Քվյարկել են կողմ եւ այդ կտորը, այդ հրոշակները հիմա որ շարել եք, անվանել են, ֆիքսել են մեր ներպետական օրենքով որպես Ադրբեջանի հանրապետություն։ Հիմա դուք եկել եք ստեղ, ի՞նչ եք ուզում։ Խնդրեմ։ Այլ օրենքը, չի վերաբերվում դրան։ Ես գիտեմ, որ դաշնակցության հետ կապված մեծ ու հայտնի ասացված կա, կողմը լալով դեմ ենք, դեմը լալով կողմ ենք, բայց օրենքը հստակ է, և կարող եք վեր, սա բաց աղբյուր է, գաղտնիք բան չկա, իսկ վերջացեք, դուք իրոք ճիշտ ասեց գործընկերս, և դա մենք չենք ասում, հանգիստ, ձեր ղեկավար Ռոբերտ Քոչարյանն էլ նույն բանը ասել, հանգիստ, պարոն Դանելյան, հանգիստ, ասում հանգիստ, դուք քվյարկել եք 2016 թվականին, ձեր ղեկավար Ռոբերտ Քոչարյանը նմանատիպ բան ասել է, ինքնաթիռից իջնելով, նենց որ հարգելիս, հանգստացեք, էլի, 86600 թե ինչ է, ինձ հետաքրքիր չի, ինձ հետաքրքիր է, ես շատ լավ եմ արել, ես իմ տարածքն եմ ճանաչել Պրագայում, 29743 կիլոմետրն եմ ճանաչել, թե դրանից հետո 86 մեկը ունի, 51 մյուսը ունի, ինձ հետաքրքիր չի, ես իմ երկրի տերն եմ, ես իմ Հայաստանի Հանրապետության պատգամավորն եմ և դրա պաշտպանն եմ, դուք այդ դրոշակների մասը չմոռանաք, տեղից չենք խոսում, այդ դեմը, որ դրած է, այդ դրոշակին ամեն անգամ նայելուց հիշեք, որ դուք քվյարկել եք, որ դրոշակի այն կողմը, այն կտորը Ադրբեջանի Հանրապետությունն է, ու չգաք ստեղ մարդկանց աչքերին թոս չփչեք, այդ ես չեմ ասում, Հակա Ալեքսանյան չի ասում, կամ որևիցե մեկը չի ասում, որ դուք սպառվել եք, այդ ձեր միտինգների դատարկությունն է ասում, այդ ձեր սրբազանի մաշվածությունն է ասում, այդ ձեր մաշված Վազգեն Մանուկյանն ասում, որ 5 հոգի մարդ չեք կարող հավաքեք, որ դաշնակցությունը, որ ազգային կուսակցությունը Արտվիկ Մինասյանը ամեն անգամ ստեղ ելույթ ունենալուց ասում է, ու դոգը հավասար վարկանիշ ունեն, գնացեք դրա մասին մտածեք, գնացեք դրա մասին, դուք ամաչեք, ձեր արածների համար ամաչեք, փոխանակ գաք, ազգային կուսակցություն եք, փոխանակ գաք, կանգնեք Հայաստանի Հանրապետության առաջ, պատմական իրավիճակա, այս օրերին է որոշվում, Ադրբեջանի նարատիվները, այս տպավորությունը, որ կարդում եք, Ադրբեջանից թարգմանում եք, բերում եք, լսում եք ստեղ դնում, բերում եք, կարդում եք լուրջ դեմքի արտահայտությամբ, ձեզ է թվում ազգանվեր գործ եք անում, չենք թողնելու, ես չեմ թողնելու, ժողովուրդը, դուք պետություն եք ծախել, հենա տեսանք, մի պետությունում իշխանություն դարակ 3-րդ տևեց, ատենց աճախ ասեք, իշկան էլ հալվա ասեք, ձեր բերանի մեջ չի քաղցրանալու, դուք ձեզ տեն ներշնչեք, դե պաստեր ուրիշ բան են, ծույստալի ելութը չշահորնակեմ, կարոնակարգը չխաղթեմ ի տարբերություն ձեզ, Վաղաշակ Հակոբյանը ելութ կունենա, շնորհակալություն, հանում եք, Սերգեյ Բագրատյան, հանում եք, իմանայ շուտ ելութ կունենք, իր քիչ ելութ կլներ, Քրիստինե Վարդանյան, այ կարող է հիմա գա ելութ ունենա, խնդրեմ, համեցեք. Կանխատեսելի էր, որ ես ժամերին հնչում։